Jorge Luis Borges. Երկու արքաներն ու երկու լաբիրինթոսները. Ալեֆը գրքից. Շեմին նստած մարդը. Բիոյ Կասարեսը Լոնդոնից երանկյունաձև շեղբով և էյչ ձև ունեցող դաստապանով տարօրինակ մի դաշույն էր բերել։ Մեր ընկերը, բրիտանական խորհրդի անդամ Քրիստոֆեր Դյուին ասաց, որ այդ զենքերի գործածությունը տարածված է Հնդկաստանում։ Այդ հայտարարությունը նրան առիթ տվեց հիշելու, որ երկու պատերազմների միջև ընկած ժամանակահատվածում նա այնտեղ էր ծառայել։ Հիշում եմ, որ Յուվենալի լատիներեն տողը այլափոխելով ասաց ուլտրա աուրորման էտ գենգմեն։ Նրա այդ գիշեր պատմած բազմաթիվ պատմություններից համարձակվում եմ գրի առնել հետևյալը։ Հավատարիմ կմնամ նրա պատմածին։ Ալլահն ինձ փրկի պարագայական որոշ տվյալներ ավելացնելու կամ Քիպլինգի մեջ բերումներով պատմության արտառոց երանգը շեշտելու փորձությունից։ Բացի այդ, գուցե այն պահպանում է միայն 1001 գիշերներ հեքիաթներին հատուկ մի հին ու պարզ երանգ, որը կորցնելն իսկապես ցավալի կլիներ։ Պատմածս դեպքերի ճշգրիտ աշխարհագրությունը կարևոր չէ։ Բացի այդ, Բուենոս Այրեսում ինչ ճշգրտություն կարող են պահպանել Արմիցար կամ Ուդը անունները։ Ուրեմն թող բավական լինի ասել, որ տարիներ առաջ մուսուլմանական մի քաղաքում խառնակցություններ տեղի ունեցան, և որ կենտրոնական կառավարությունը կարգ ու կանոն հաստատելու համար զորավոր մի մարդ ուղարկեց այնտեղ։ Այդ մարդը շոտլանդացի էր, պատկանում էր զորավարների հայտնի մի ցեղի և իր արյան մեջ կրում էր բնության ամենաիսկական ավանդությունը։ Ընդամենը մի անգամ տեսա նրան, բայց երբեք չեմ մոռանա նրա կուպրի պես սև մազերը, ցցված այտոսկրերը, սուր քիթն ու բերանը, լայն ուսերն ու վիկինգի ջլապինդ կազմվածքը։ Այս գիշեր իմ պատմության մեջ նրան կանվանենք Դավիթ, Ալեքսանդր Գլենքեր։ Երկու անուններն էլ ձեռնտու են, քանի որ երկուսն էլ պատկանում են երկաթե Գայսոնով ղեկավարող թագավորների։ Դավիթ Ալեքսանդր Գլենքերնը, պետք է վարժվեմ նրան այդպես անվանելու, կարծում եմ սարսափազդումի մարդ էր։ Նրա գալստյան լուրն արդեն բավարար եղավ քաղաքը հանդարտեցնելու համար, սակայն դա նրան խանգարեց, և նա անմիջապես սաստիկ կարգադրությունների դիմեց։ Անցան տարիներ, խաղաղվեց քաղաքն ու շրջանը, սիկղերն ու մուսուլմանները մոռացել էին իրենց հին գշտությունները, և հանկարծ Գլենքերնը անհայտացավ։ Բնականաբար տարածվեց այն լուրը, թե նրան կամ սպանել, կամ էլ առևանգել են։ Այս ամբողջ պատմությունը մեծավորիցս իմացա։ Գրաքննությունն այդ ժամանակ այնքան ուժեղ էր, որ թերթերը չմեկնաբանեցին, որքան հիշում եմ, ոչ էլ նշեցին Գլենքերնի անհետանալը։ Մի հին առնակ ասում էր, որ Հնդկաստանը աշխարից մեծ է, Գլենքերնը, որ գուցե ամենակարող էր այն քաղաքում, ուր ուղարկվել էր հրամանագրի տակ դրված կնիքով, կայսրության վարչական կազմի ամբողջության մեջ գուցե հասարակ մի պտուտակ էր ընդամենը։ Տեղական ոստիկանության հետազոտությունները ապարդյուն անցան։
Մեծավորս մտածեց, որ քաղաքացիական հագուստով հետազոտողը պակաս կասկած կարտնացներ և կարող էր ավելի մեծ հաջողությունների հասնել։ 3 թե 4 օր հետո Հնդկաստանում տարածություններն հսկայական են և առանց խույսի նշույլի թափառում էի քաղաքի մռայլ փողոցներում, ուր անհետ կորել էր Գլենքերնը։ Գրեթե անմիջապես զգացի Գլենքերնին թաքցնելու նյութված դավադրության առկայությունը։ Այս քաղաքում կարողացա ենթադրել, թե մեկը չկա, որ չիմանա գաղտնիքը և երթված չլինի պահպանել այն։ Հարցակնությունների ժամանակ շատերը ցուցաբերում էին բացարձակ անտեղեկություն, չգիտեին Գլենքերնի ով լինելը, նրան երբեք չէին տեսել, երբեք չէին լսել նրա մասին։ Իսկ ուրիշները նրան մի քառորդ ժամ առաջ էին տեսել, այսինչ այնինչի հետ խոսելիս, նրանց լկտիությունն այն աստիճանի էր հասնում, որ ինձ ուղեկցում էին մինչև այն տունը, ուր իրենք մտել էին։ Բնականաբար այնտեղ ոչ ոք չգիտեր նրանց մասին, կամ էլ նրանք հենց նոր էին այնտեղից հեռացել։ Այդ ստախոսներից մի քանիսին բռունցքի հարվածներ հասցրի։ Վկաներն արդարացրին ինձ, սակայն տեղն ու տեղը նոր ստեր հնարեցին։ Չհավատացի, բայց չէի կարող չլսել։ Մի երեկո ինձ մի ծրար հանձնեցին, մեջը մի փոքրիկ թուղթ կար, որի վրա խզբզված էր ինչ-որ հասցե։ Երբ հասա, արևն արդեն թեքվել էր, թաղամաս նախքատ ու համեստ էր, տունը շատ ցածր, մայթից նկատեցի իրար հաջորդող հողածակցկ բակերը և հետնամասից եկող լուսավորություն։ Վերջին բակում մուսուլմանական ինչ-որ տոն էր նշվում, կարմրավուն փայտից շինված ուդը ձեռքին մի կույր մտավ ներս։ Ոտքերիս առաջ, իրիպես անշարժ, շեմին կծկվել էր մի շատ ծեր մարդ։ Կնկարագրեմ նրա արտաքինը, քանի որ պատմվածքիս էական մասերից է։ Դարիները, ինչպես ջրերը, քարերին կամ մարդկանց սերունդները դատողություններին փոքրացրել ու հեղկել էին նրան։ Չգիտեմ, ինձ թված, թե նա իսկապես ցնցոտիներ էր հագել, բայց գլխի փաթոցը կարծես այդ ցնցոտիների մի մասը լիներ։ Մայրամուտ էր արդեն, երբ նա ինձ դարձրեց իր շատ թուխ, շատ երկար ու սպիտակ մորուքով դեմքը։ Ես հույսս արդեն կորցրել էի, ուստի առանց այլևայլի խոսք բացեցի Դավիթ Ալեքսանդր Գլենքերնի մասին։ Չհասկացավ ինձ, գուցե չլսեց, և ես հարկադրված բացատրեցի, որ փնտրածս դատավոր էր, և որ ես որոնում եմ նրան։ Այս խոսքերն արտասանելուց հետո զգացի, թե որքան անհեթեթ էր այս զառամյալ մարդուն հարցաքննելը։ Նրա համար ներկան հազիվ լսելի անորոշ մի շշուկ էր։ Այս մարդը, մտածեցի, կարող է խռովության կամ Ակբարի մասին նորություններ հաղորդել, բայց ոչ երբեք Գլենքերնից։ Նրա ասացներն հաստատեցին իմ կարծիքը։ Դատավոր արտաբերեց թեթև զարմանքով, կորած մի դատավոր, որին որոնում են։ Դեպքը տեղի ունեցավ, երբ ես դեռ երեխա էի, թվականները չեմ հիշում, բայց դեռ Նիկոլ Սեյնին, Նիկոլ Նոնին, Դելի Բերթի առաջ չէին սպանել։ Անցած ժամանակը մնում է հիշողության մեջ, անկասկած կմտաբերեմ այն, ինչ տեղի ունեցավ։ Աստված զայրացած թույլ էր տվել մարդկանց այլասերությունը,
բերանները բացվում էին անեծքներով, խափեություններով և կեղծիքով, բայց ոչ բոլորն էին ամբողջապես ապականված, և երբ լուրը տարածվեց, թե թագուհին մի մարդ է ուղարկելու, որ այս երկրում Անգլիայի օրենքը հաստատի, պակաս չարերն ուրախացան, քանի որ զգացին, թե օրենքն անօրենությունից լավ է։ Քրիստոնյայի հասնելուց հետո չուշացան օրինազանցություններն ու ճնշումները, սարսափելի ոչիների քողարկումն ու որոշումների առուծախը։ Սկզբում չմեղադրեցին նրան, նրա վարած անգլիական արդարադատությունը ոչ մեկին ծանոթ չէր, գուցե նոր դատավորի կարծեցյալ օրինազանցությունները հիմնավորապես իրավացի և գաղտնի պատճառներ ունեին։ Ուզում էին մտածել, ամեն ինչ իր արդարացումը կունենա նրա գրքում, բայց աշխարի չար դատավորների հետ ունեցած նրա ակնհայտ նմանությունը վերջապես ժողովրդին համոզեց, որ նա սովորական չարագործ է։ Նա դարձավ մի բռնապետ, իսկ խեղ ժողովուրդը մի ժամանակ նրա վրա դրած չարդարացված հույսից վրեժ լուծելու միտումով սկսեց նրան առևանգելու և դատի ենթարկելու գաղափարով տարվել։ Խոսելը բավական չէ, խոսքից հարկադիր գործի անցան։ Ոչ ոք, բացի շատ պարզունակներից և երիտասարդներից, չհավատաց այդ հանդուգ ընծրագրի իրագործման գաղափարին, բայց հազարավոր սիկղեր ու մուսուլմաններ առանց հավատալու ու կատարեցին իրենց խոսքը, իր վախճանին հասցրին այն, ինչ նրանցից յուրաքանչյուրն առանձին-առանձին անհնարին էր համարում։ Առևանգեցին դատավորին և նրան բանտարկեցին հեռավոր մի արվարձանի ագարակներից մեկում։ Ապա հայտնի դարձան նրա զոհերի կամ որոշ դեպքերում նրանց այրիների կամ որբերի մասին։ Դահչի սուրը տարիների ընթացքում չէր հանգստացել։ Եվ վերջապես գուցե դա եղավ ամենադժվարը, որոնեցին և ընտրեցին մի դատավոր, որը պետք է դատավորին դատեր։ Այստեղ նրան ընդհատեցին տուն մտնող կանայք, հետո նա դանդաղորեն շարունակեց. «Հայտնի է, որ յուրաքանչյուր սերնդի հետ աշխարհ են գալիս չորս ճշմարիտ ու արդար մարդիկ, որոնց վրա է անտեսանելիորեն հենվում տիեզերքը, և նրանք են, որ ներկայացնում ու արդարացնում են տիեզերքը տիրոջ առաջ, անկասկած այդ մարդկանցից մեկը ամենահարմար դատավորը կլիներ. Բայց որտեղ գտնել նրանց, եթե նրանք անանուն կորած են այս աշխարում, եթե հնարավոր չէ նրանց տեսնելով զանազանել, եթե իրենք իսկ չեն գիտակցում իրենց առաքելության մեծ նշանակությունը»։ Այս ժամանակ մեկը մտածեց, որ եթե ճակատագիրը մեր նպատակի համար բացառում է իր իմաստուններին, ապա մենք պետք է անխելքներին դիմենք։ Այս կարծիքը հաղթող դուրս եկավ։ Դատարանը կազմվեց ղուրանագետներով, օրենքի գիտուններով, առուցներ կոչվող և լոկ մի աստված պաշտող սիկղերով, բազմաստված հինդուներով, Մահավիրայի վանահայրերով, որոնք սովորեցնում են, թե տիեզերքը նման է ոտքերը չռած մարդու, կրակապաշտներով և սևամորդ հրյաներով, բայց վերջին դատավճիռը վստահվեց Միխելագարի։ Այստեղ նրան ընդհատեցին տոնակատարությունից վերադարձող մարդիկ։ «Միխելագարի», կրկնեց, որպեսզի նրա բերանով խոսեր Աստծո իմաստությունը և ամաչեցներ ամբարտավաններին։ Նրա անունը մոռացվել է կամ էլ երբեք չի իմացվել։
Բայց նա այս փողոցներով մերկ կամ ցնցոտիներ հակած ման էր գալիս, անընդհատ մատներն էր հաշվում և ծաղրում ծառերին։ Ողջախոհությունս ըմբոստացավ։ Ասացի, որ որոշումը խելագարին վստահելը նշանակում է անբավեր ճանաչել դատավարությունը։ Մեղադրյալն ընդունեց նրան որպես դատավոր, եղավ պատասխանը։ Գուցե հասկացավ, որ նկատի ունենելով հավաքվածներին սպառնացող վտանգը, եթե իրեն ազատ արձակեին, միայն խելագարից կարող էր մահվան դատավճիռ չսպասել։ Լսել եմ, որ ծիծաղել է, երբ նրան հայտնել են, թե ով է լինելու դատավորը։ Վկաների բազմականակության պատճառով դատավարությունը օր ու գիշեր ներտևեց։ Լրեց, ակնհայտորեն մի բան մտահոգում էր նրան և մի բան ասելու համար հարցրի, քանի օր։ Առնվազն 19-ը, ասաց։ Տոնակատարությունից վերադարձող մարդիկ նորից ընդհատեցին նրան։ Գինին արգելված է մուսուլմաններին, բայց դեմքերն ու ձայները կարծես գինով լինեին, ինչ-որ մեկն անցնելիս ինչ-որ բան գուրաց ծերունուն։ «Ճիշտ 19 օր», ճշտեց ծերունին։ Անհավատ շունը լսեց դատավճիռն ու դանակը խրվեց նրա կոկորդը։ Նա խոսում էր վայրի հրճվանքով և միևնույն ձայնով շարունակեց պատմությունը։ Առանց վախի մահացավ։ Ամենաստորներն անգամ ինչ որ արժանիք ունեն։ «Որտեղ է կատարվել պատմածը», հարցրի։ «Մի հեռավոր ագարակում»։ Առաջին անգամ լինելով նայեց աչքերիս մեջ, հետո դանդաղորեն բարերը չափելով բացատրեց։ «Ասացի, որ մի ագարակում եմ բանտարկել նրան, չասացի, որ նրան այնտեղ են դատել, այս քաղաքում են դատել նրան, որևէ տան մեջ սրա նման մի տան. Մի տուն ուրիշ տնից չի կարող տարբերվել, կարևորն այն է, որ իմանանք, թե որտեղ է կառուցված, երկնքում թե դժողքում»։ Դավադիրների ճակատագրի մասին հարցրի։ «Չգիտեմ», ասաց համբերությամբ։ «Այս դեպքերը տարիներ առաջ են կատարվել ու մոռացվել. Գուցե մարդիկ նրանց մեղավոր են համարել, բայց Աստված երբեք»։ Այս ասելով ոտքի ելավ։ Զգացի, որ նրա խոսքերը հրաժեշտի նշան էին և որ այդ պահից ես նրա համար դադարել եմ գոյություն ունենալուց։ Փենջաբում ապրող բոլոր ցեղերի մարդկանցից ու կանանցից բաղկացած մի ամբող ահոթելով ու երգելով ներխուժեց ներս և գրեթե ավլեց մեզ, ինձ զարմացրեց այն, որ գրեթե երկար միջանցների նմանվող այնքան նեղ բակերից ինչպես կարողացան այդքան մարդիկ դուրս գալ։ Շատերը շրջակայքի տներից էին դուրս գալիս, անկասկած ցանկապատերի վրայով էին թռել, հրելով ու հայհոյելով ճանապարհ բացեցի։ Վերջին բակում հանդիպեցի դեղին ծաղիկներով թագադրված մի մերկ մարդու, որին համբուրում ու մեծարում էին բոլոր ներսում գտնվողները։ Նրա ձեռքին մի սուր կար, սուր նարյունոտ էր։ Այդ սուրը Գլենքերնին էր սպանել, նրա անդամատված դիակը գետին բակի ախորներում գտա։